վաճառվեց, լրացնում եմ։ Նորը բերում եմ եւ շարում եմ։ Նուշը։ Նուշը, այո։ Իսկ ինչքան է կիլոգրամը գումի շուկայում ձեզ մոտ։ Կոնկրետ ինձ մոտ նուշը 5000 է։ Սիրելի հեռուստադիտող, Բայց մեծ մատչելի համարն է։ գնումների Խնդրեմ, Մեծ։ նայեք։ Մեծ համարն է։ Տիկին Հայկուշը գումի շուկայում կամ Հայկանուշը, եկեք նրա մոտից թարմ իր ձեռքով պատրաստած անուշեղեն առեք, տարեք սիրելի հեռուստադիտող ու գնահատեք աշխատասեր մարդկանց։ Ամեն ինչ դուք ձեր ձեռքով եք պատրաստում, Այո, դե չրերը։ սրանք մենք վերցնում ենք, գնում ենք, որովհետև սրանք մեզ մոտ չկան։ Սրանք գնում ենք։ Ինչը չի աճում դրսից։ Բնականաբար։ Մնացածը թե ձեր Մնացածը այգուց, մերն է։ Մեր հայկականը մենք ենք պատրաստում։ Որոշ բաներ բերում են, վերցնում ենք։ Օրինակ ընկուզեղենի գները խնդրում եմ ասեք, ունաբը ինչքան է, ունաբը, չրերը, Ունաբը 5000 է։ Ընկուզեղենը 4-5 հազար։ Ո՞րն է ձեր այգունը։ Դեղձը եւ ծիրանը։ Շատ մեծ այգի ունեք Դե Արարատ։ կնոջս այգին է, իր անունով է, իր աղբերն է։ Դրանք մշակում, չրեր ենք անում, գնում է օգնում է եւ բերում ենք այստեղ։ Վաճառել։ Տնից, հայրենյաց բարիքներից։ Այ առնում ենք։ Ընկույզը մեր տեղական հայկական ընկույզն է։ Որտեղից եք բերում։ Օրինակ կոնկրետ սա մեր այգունն է։ Արարատի ձեր այգուց։ Սա աշտարակինն է, վերցրել եմ վաճառքի համար։ Նաև ուրիշներին եք օգնում, այսինքն։ Դե հա, վերցնում ենք, որովհետև այսքանը մենք չենք կարողանա։ Այդքան բերք էլ չունենք, ունենք, բայց ոչ այդքան, որ ամբողջ տարին բավարարենք։